Բարև գուար։ Էս ինչ ենք ստացել այսօր։ Այսօր մենք ստացել ենք 183,500 դրամ Միսակյաների ընտանիքի կողմից։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ իրենց ինձ աջակցելու իմ հիվանդության համար օգտագործելու։ Եվ ինչ ես անելու այդ փողով։ Ես այս փողը տանելու եմ Յամեր Պետերին Մենդելխիս համար սրսկումներ, անալիզներ ստանալու։ Եվ ստացակ իրերը հետո պիտի դասվիրում մի հատ ստացակ։ Ես հետո կհանցնեմ Բարոն Թերջանյանին։ Ապրես, ինչ կասես ընտանիքին։ Ընտանիքին ես հաջողություն կցանկանամ, ուշա շնորհակալություն ինձ, շատ առողջություն, որ մեզ նմաններին աջակցեն, մենք էլ ոտքի կանգնենք։ Ապրես, ասի։